Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորարωական ուղղарձ է հղել Իսպանիայի Թագավորության կառավարության նախագահ Պեդրո Սանչեսին՝ աշխատnon վերընդառվելու առիթով։ «Ուղղарձում ասված է. Ձերմորեն շնորարում եմ Ձեզ Իսպանիայի Թագավորության կառավարության նախագահայի պաշտոնում վերընդառվելու կապակցությամբ։ Մեծապես կարևորում եմ Իսպանիայի հետ փոխադարձ հարգանքի, վստահության եւ ժողովրդավարական արժեքների վրա խարەسված բազմոլորտ համագործակցության շարունակական զարգացումն ու խորացումը։ Հայաստանը պատրաստակալ համաձեռն արկել անհրաժեշտ բոլոր քայլերը փող կորցակցության զգալի ներուժը իրացնելու եւ երկող մարակարքում արկա ծրագրերը կյանքի կոչելու համար վստահեմ որ համատեղ ջանկերի շնորհիվ երկու երկրների միջե փող շահավետ գործակցությունը առավել կնլայնվի եւ կամրաբնդվի ինչպես երկող, այնպես էլ հայաստան եւ եվրոպական միություն գործընկելության ճորճանակներում ի բարորություն մեր երկրների եւ ժողովուրդների մաղթում եմ ձեզ քաջառողջություն եւ ամայն հաջողություն իսկ իսպանիայի բարեկամ ժողովրդի Կայուն առաջընթաց եւ բարեկեցություն Հայաստանը Ադրբեջանի դեմ միջպետական 4-րդ գագաթի մեջ լրացում է նախապատրաստում Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում՝ ներկայացնելով Ղարաբաղից բռնի տեղը հանված անձանց գույքերի վերականգնման հարցով։ Արմենպրեսի հետ զրույցում այս մասին հայտնել է միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Գրասենյակի Մամուլի խոսնակ Հասմիկ Սանվելյանը։ Նա ասել է, որ հայցը կներկայացվի առաջիկա ամիսների ընթացքում, սակայն կոնկրետ ժամկետ չնշեց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին հետախուզության ծառայության նախագահ Բրونو Կալին, քննարկվել են Հայաստանի եւ Գերմանիայի միջև ողորթային համագործակցության վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ, անդրադարձ է կատարվել երկուստեք հետաքրքրություն ունեցայսնող այլ հարցերի։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորարական ուղերձ է հղել Խավիեր Միլային, Արգենտինայի Հանրապետության նախագահ անդրվելու առիթով։ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տարածած շնորարական ուղերձում ասված է. Ձեր մօրեն շնորհավորում եմ Արգենտինայի հանրապետության նախագահան դրվելու առիթով։ Լիա Հուսյան, որ ծեր պաշտոնաբարման ընթացքում հաջողությամ հաղթահարելով բոլոր արկա մարտահրավերները, ցույց եւ ծեր քաղաքական թիմը կարողանակ ամրապնդել Արգենտինայի հանրապետության դիրքերը միջազգային ասպարեզում, իսկ Արգենտինայի հայ համայնքը կշարունակի իր ավանդը ունենալ երկրի հզորացման գործում, մարդու իրավունքներին ժողովրդավարությանը առնչվող հարցերում եւ ազատ տնտեսական հարաբերությունների կառուցման գործում։ Հայաստանը վստահելի գործընկեր է Արգենտինայի համար։ Առիթի պատեի համարելով հրավիրում եմ ձեզ աշխատողական այս կատարել Հայաստան, ձեզ հարմար ժամկետներում։ Վստահեմ, որ երկրների միջև ջերմ հարաբերություններ ունեն դեռևս չբացահայտված մեծ ներուժ։ Ին պատրաստակամությունն եմ հայտնում միասնական աշխատանքի շնորհիվ կառուցելու առավել հավաքնոտ օրակարգ եւ զարգացնել հարաբերությունները Արգենտինայի հետ երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ուղղություններով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորաբարական ուղերձ է հղել Լյուքսեմբուրգի մեծ դեստության վարչապետ Լյուկ Ֆրիդենին աշտոնը ստանձնելու առիթով։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Ուղերձում ասված է. Եմ, ձեր մարեն շնորհավորում եմ Լյուքսեմբուրգի մեծ դեքսության վարչապետի աշտոնը ստաննելու կապակցությամբ։ Ձեր քուսակցության արձանագրած հաջողությունը վկայում է Լյուքսեմբուրգի ժողովրդի կողմից ձեր դավանած գաղափարների նկատմամբ վստահության մասին։ Ուրախ եմ ընդգծել Հայաստանի եւ Լյուքսեմբուրգի միջև գերազանց հարաբերությունները արտահայտված բարձր մակարդակի քաղաքական երխոսությամբ եւ տարբեր ոլորտներում մեր ջանքերը առարկայացնելու փոխադարձ հաշնորությամբ։ Տรา վկայությունը Լյուքսեմբուրգում մշտական դիվանագիտական ներկայացսության հիմնելու Հայաստանի քայլը ցանկանում է նաև եր երթակ գիտություն հայտնել դժվարին ժամանակներում ձերկուսակցության կողմից Հայաստանի եւ հայ ժողովրդին ցուցաբերված սգզմունքային աներկբա եւ հետեւողական աջակցության համար ինչը փաստում է ժողովրդավարական արժեքներին մեր ընդհանուր հավատարմությունը եւ դրանք պաշտպանելու մեր հանձնառությունը վստահ են որ ձեր պաշտոնավարումը կամրապնդի մեր երկրների միջեւ բարեկամական հարաբերությունները ու Հայաստան Եվրոպա նիշոն կազմակերպությունը միասին սերտորեն աշխատելու ակնկալիքով Նիկոլ Փաշինյան այստանոм նախատեսվող ակադեմիական խաղակում կգործեն նաև ավակ դիպրոցներ, օրինակ արվեստների ավակ դիպրոց, սպայական ավակ դիպրոց։ Այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում պատասխանելով քաղաքացիների հարցերին։ Ակադեմիական խաղակում մենք նաև նախատեսում ենք ավակ դիպրոցներ ունենալ։ Հիմա վստահ գիտենք, որ ակադեմիական խաղակում ուզում են կարվեստների ավակ դիպրոց, նաև սպայական ավակ դիպրոց ունենալ, որը քի այնտեղ ավարտасները ավելի հեշտությամբ ընդունվեն սպայական եւ ար ասել է Փաշինյանը վարչապետի խոսքով կառավարության խնդիրն է որ ակադեմիական քաղաքում բոլոր բուհերը հագեցած լինեն լաբորատոր սարքավորումներով արվեստների համասարաններ նորինակ ունենան Պաշճբեմ երիտասդական գործիքներ անրաժեշտ բոլոր գործիքներն ու տեխնիկան վարչապետը կարևորել է նաև այնպեսի ֆինանսական միջոցներ գեներացնելը որ բարձրացնեն դասախոսների աշխատավարձերը դասախոսի աշխատանքի գրավչությունն ու հավերին միջազգային հեղինակություն ունեցող դասախոսների Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության ժողովրդական արտիստ անվանի կինոռեժիստ Սերգեյ Փարաջանովի ծննդյան 100-ամյակի հոբելյանական հանասարժողᕕնախագահ Արայիկ Խարությունյանի գլխավորությամբ նոեմբերի 24-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունում տեղի է ունեցել Վերոնուշյալ հանասարժողᕕի առաջին նիստը Վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ Հանզնաժողովի նիստի ընթացքում քննարկվել են Ավանի կինոռեժիսորի Ծննդյան 100-ամյակի նվիրված Հոբելյանական միջոցառումների նախապատրաստական աշխատանքները։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեսյանը ներկայացրել է Հոբելյանական միջոցառումների ցանկը, որի շրջանակում նախատեսված են ավելի քան 30 ծրագրեր։ Հոբելյանական միջոցառումները տեղ էին ունենալու հաջորդ տարի, մեկնարկը տրվելու է 2024 թվականի հունվարին։ Ծրագրի շրջանակում նախատեսված միջոցառումներ Մարիա Խաոխոմ, Մարզերում եւ Արտերքում։ Տոնական միջոցառումներ կանցկացվեն նաեւ Սերգեյ Փարաջանովի ծննդյան օրը, 2024 թվականի հունվարի 9-ին։ Արայիկ Հարությունյանը Սերգեյ Փարաջանովի հոբելյանական տարին ամենաբարձր մակարդակով անցկացնելու համատեքստում կարևորել է ղերտեշչությունների միջև փոխկապակցված արժունավետ աշխատանքը։ Հայաստանի հարաբեության պետական եկամուտների կոմիտեի հետախնության եւ օպերատիվ հետախուզչանո վարչության Շառնակում է քառուցապատման հարկային մարմնի հսկողության ենթակայ իրավախախտումներով գործունեություն իրականացնող հարկատուների նկատմամբ անզիջում բայկարը։ Բացահայտվել է մի խումբ անձած կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերի հարկեր չհոճայելու նախապատրաստության հերթական դեպքը։ Հետաքննության եւ օպերատիվ հետազոտության վարչության թիվ ու դաշին օպերատիվ տեղեկությունները ինստացվել առան Վորյեվան քաղաքի կենտրոն վարչական շրջանում կարցապատման գործառույթուն իրականացնող Փակ բաժնետիրական ընկերության տնօրենն ու բաժնետերը նախնական համաձայնությամբ խախտելով հաշվապահական հաշվառման մասին անկախի գործառությունների մասին Հայաստանի հարաբեդության օրենքների, ինչպես նաև ՀՀ դրամով գործարկվող օնեստրական պահանջները, բնականներ օտարման ժամանակ առու վաճարքների պայմանագրերով ապահասեն նշում վաճառող բնակարանների արժեքները, ի զգումարի մնացած մասը արտաժույթով ԱՄՆ դոլարով ստանում են կողքի ղեկավարո Այդեր պայմաններ ստեղծելով հարկման համար հիմք հանդիսացող հաշվարկներում խեղաթյուրված տվյալներ մտցնելու միջոցով տարանզնապես խոշոր չափերի հարկեր չվճարելու նպատակով ստացած օպերատիվ տեղեկատվության ստուգման եւ հարկային մարմինի հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պահանջների խախտումների բացահայտման նպատակով իրականացող անդրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում հաստատվել էր որ վերահիշալ անձինք բնականի յենթադրյալ կնորթից քաղաքի ղեգանակով եւ արտարժույթով պետք է տանան բնականի գնման համար կանխ կորցուող շենքից 173.9 քառակուսի մետր մակերեսով 556480 ԱՄՆ դոլար իրական արժեքով բնակարանը 175 միլիոն ՀՀ դրամով վաճառելու վերաբերյալ պայմանագիրը ընկերության տնօրենի կողմից Յենթադիալ գնորդի հետ ցտորագրելուց շուրջ 1 ժամ անց իրացված շրջանառությունից ապակած Շվեյցտերման յենթակա 103000 ԱՄՆ դոլարը յենթադիալ գնորդի կողմից ընկերության բաժնետեր ԺԳ-ին կախի կեղանակով վճարելուց հետո հանցագած առաջնին ան միջականորեն ցակաց հիմնավոր կասկածի արկայության հիմքով Ձեռբակալվել ու հետակնության եւ օպերատիվ հետախուզության վարչություն ետեղափոխվել ընկերության բաժնետեր ՋԳՆ, որտեղ կատարվել է նաեվանսնական խոզարկություն։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել է մի խումբ անձանց կազմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերի շուրջ 163.440.557 հ դրամ արկերջ վճայելու նպատակով արկման համար 5 հանդիսացող հաշվարկներով քայաթուլvast տվյալները մցնելու նախապատրաստության առերևույթ հանցանքի դեպք։ Հայաստանի Հանրապետության քրական օրենսգրքի համապատասխան հոդվածով հաղորդում է ներկայացվել քննչական կոմիտեի տնտեսական հանցակործությունների եւ ակտանենգությունների քննության գլխավոր վարչություն, որ ներկայացվել են նաեւ կազմված փաստաթղթերն ու ձերփակալված ԺԳՆ։ Հայաստանական օպերատիվ հաղորդակցությունների ամփոփագրերի նոեմբերի 23-ից 24-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 59 դեպք, որոնցից 2-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել են մեկ անհետ կորած եւ 6 հետախուզվող։ Գրանցվել է ցինամի թերքի կամավոր հանձման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասված պատճառելու 2 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհ տրանսպորտային 6 պատահար։ 8 մարտնացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածներ Ոստիկանության հրազանի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նոյեմբերի 23-ին ժամը 22:30-ին Երևան քաղաքի Վիլնյուսի փողոցում հայտնաբերվել եւ հրազանի բաժինը տեղափոխվել 28 ዓմյա Զորիկ Պն, որը հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի 2-րդ մասի մեղադրանքով։ Նա ներկայացվել է վարույթն իրականացվող մարմին՝ Արառցախապանման միջոցի։ Հոկտեմբերի 1-ի ժամը 21:47-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ հրազենային վնասվածքով բujոկնության են տեղափոխվել 27-ից 29-ն տարեկան 4344-ն Ձորաղբյուրյի բնակիչ։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ խումբը բաժանել էր, որ երիտասարդները հրազանային վիրավորում ստացել էին ժամը 20:00-ից առաններում Ձորախբիրյուղի հատیسی փողոցի երկրորդ փակուղում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի բաժնի, Կոտայքի մարզային վարչության եւ Աբովյանի քնչական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական եւ քնչական միջոցառումների արդյունքում բաժվել եւ հիմնավորվել է, որ Հիվանդանոց տեղափոխ բաց երտասարդների հետ վիճաբանել են Ձորаղբյուրցի 28-ամյա եւ 32 ամյա, է, Երևանի 32-ամյա երկու երտասարդներ, որին հդացումել Երևանի Դավիթ Աշեն Թագամասի 32-ամյա բնակիցը իր մոտ ապօրինի ապահով աճրճանակով գրակել եւ մարմնական վնասվածքեր պատճառել նրանց։ Բացատրական աշխատանքի արդյունքում Դավիթ Աշեն Թագամասի 32-ամյա բնակիցը նոյեմբերի 23-ին ներկայացել է ոստիկանության կոտայքի բաժին եւ ներկայացրել է ՉԶ տեսակի աճրճանակը։ Նա ծերփակալվել է քրեական վարույթի շ առնակվում է։ Բրկար արծարաությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարներ անցանել էին։ Ստեփան Ցմինդալի արծ ավտոճանապարը ծած է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ուարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես զմերային անվադողերով։ Նոյեմբերի 25-ին սпасում է առանձնեգումների եղանակ։ Նոյեմբերի 26-ին, 27-ի գիշերը առանձին շրջաններում, 27-ի ցերեկը շրջանների մեծ մասում սпасում են տեղումներ։ Լեռնային շրջաններում <th>ձյուն, քամին հարավարեմտյան 3-ից 6 մետր/վայրկյան արագությամբ։ Առանձին վայրերում սпасում է խամուժ գնացում 25-ին 10-ից 15 մետր/վայրկյան արագությամբ, 26-ից 27-ին 18-ից 22 մետր/վայրկյան արագությամբ։ Օթի ջերմաստիճանը նոյեմբերի 25-ին աստիճանաբար կբարձրանա երկու 14 աստիճանով 28-ին կնվազի 7-ից 10-ը աստիճանով